Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը որդին և Սուրբ Հոգին, ամեն։ Երեք շաբաթ օր էր և մեր եկեղեցին նշում էր 12 վարդապետական սյուների տոնը։ Հիմա կկարդանք այդ մարդկանց անունները և կխոսենք դրանցից մեկի մասին։ Սրբոց 2-10 վարդապետացն, այսինքն 12 վարդապետներին, համաշխարային եկեղեցու վարդապետների մասինն է, այսինքն ամբողջ Քրիստոսի եկեղեցու երկրի վրա եղած 12 վարդապետական սյուներ, Ռեթեոսի Աթենացուն, Դիոնեսիոսի Արիսպագացուն, Սեղբետրոսի Հռովմիացուն, Աթանասի Ալեքսանդրացուն, Գյուրեղի Երուսաղեմցուն, Եփրեմի Ասորուն, Բարսեղի Կեսարացուն, Գրիգորի Նյուսացուն, Գրիգորի Աստվածաբանին, Եպիփան Կիպրացուն, Հովանու Ոսկեբերանին և Գյուրեղի Ալեքսանդրացուն։ Ահա այս 12 վարդապետական սյուներն են, որոնք ամբողջապես վերջնականապես ձևավորել են եկեղեցու դավանությունն ու վարդապետությունը, որին մենք հետևում են բոլոր առաքելահիմք և եկեղեցիները, նաև մեր սուրբ առաքելական, հայ առաքելական սուրբ եկեղեցին։ Այսօր այս 12-ից մեկի մասին եմ ուզում խոսել, Սուրբ Բարսեղ կեսարացու մասին, բայց ինչև խոսքը սկսել ուզում եմ ասել, որ երբ որ մենք կարդում ենք այս հայրապետներին, այս վարդապետներին 12 և հետո նրանցից առաջ և նրանցից հետո եղող սրբերին, մենք տեսնում ենք, մենք մեզ նմանեցնում ենք մարդկանց, որոնք չգիտեն, թե ինչ հարստություն աժառանգել եկեղեցին իրազավակներին։ Մենք այստեղ այնտեղ գրքեր ենք պնտրում, այստեղ այնտեղ ինչ-որ քարոզիշների քարոզներ ենք պնտրում, որ լսենք, այստեղ այնտեղ ինչ-որ գրականություն ենք ուզում կարդալ, և մենք նման ենք այն մարդիկ, ովքեր չգիտեն հայրերի ժառանգությունը, այդպիսի մարդիկ նման ենք այնպիսի մարդկանց, որոնք միլիարդների հարստության վրա նստած և չիմանալով, որ իրանք նստած են, այդպիսի մեջ ժառանգություն ունեն, ձեռքերը մեկնում են անցորդներին, որ մի քանի դրամ փող վերցնեն, որ հետորվա իրանց քաղցը ուրեմն հագեցնեն։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ուսումնասիրենք մեր հայրերի ժառանգությունը, և մանավանդ, որ Աստծո խոսքն էլ է սրա մասին ասում։ Հիմա երեք հատված կկարդանք Աստծո խոսքից, հետո ես այստեղ դուրս եմ գրել մի քանի բաներ Բարսեղ կեսարացու կյանքից, որը կկարդանք միասին։ Առաջի հատվածը, որ ուզում եմ կարդալ, գրված է Հոբի գրքում, 8-րդ գլուխ, 8-րդ տուն։ Ես տերի գիրկն եմ բացել, նայում եմ, ասում ես ինչը։ Ուրեմն Հոբի գիրք, 8-րդ գլուխ, 8-րդ տուն։ Հիմա տեղեկացիր հին ժամանակներից և նրանց հայրերին ուշադրությամբ քննիր։ Աստծո խոսքը մեզ ասում է, որ հին ժամանակներից տեղեկացիր և նրանց հայրերին ուշադրությամբ քննիր։ Ահա մեկ հրահանգ, որ տալիս է Աստծո խոսքը մեզ։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդամ, սա գրված է երկրորդ օրինաց գրքում, Եթերորդ տունը, օրինաց, բ օրինաց, 32-7, տեսեք ինչ ասում Տեր Աստվածը այս հատվածում իրախոսքի։ Հիշիր հին օրերը, խորհիր շատ ծերունների տարիների մասին, հորդ հարցրու, և նա քեզ կպատմի, և քո ծերերին, և նրանք քեզ կասեն։ Ահա եվս մեկ հրահանգ, որ հարցնենք մեր հայրերից, մեր ծերերից, այս հավատի հայրերից, և նրանք մեզ կբացատրեն հավատի ճիշտ ուղությունը։ Եվ երրորդ հատվածը, որ ուզում եմ կարդամ, հենց եկեղեցու առաջարկած հատվածներից մեկն է երեկվա, այդ 12 վարդապետների տոնին նվիրված, ուրեմն մի հատված է եկեղեցին առաջարկում կարդալ, սա եբրայացիներին ուղված Պողոս առաքյալի թուղթն է, 13-րդ գլխի 7-9 տները։
Հիշեցեք ձեր առաջնորդներին, որոնք Աստծո խոսքը վերեցին ձեզ։ Նրանց վարքի արդյունքը տեսնելով, նրանց հավատին հետևեցեք։ Հիսուս Քրիստոսը նույնն է երեկ, այսօր և հավիտյան։ Տեսակ-տեսակ և օտարատի ուսմունքներով մի տարվեք, որովհետև լավ է, որ սիրտը շնորհով հաստատվի, ոչ թե կերակուրներով, որոնք ոչ մի օգուտ չեն տվել դրանցով զբաղվողներին։ Սուրբ Պողոս առաքյալը Եբրայեցիներին ուղված թղթում ասում է, որ ձեր հավատի առաջնորդների հավատին հետևեցեք, նոր հավատներ մի փնտրեք, նոր վարդապետական հովերով ես կողմ են կողմ մի տարվեք, ինչ որ ավանդվել է ձեզ հայրերի կողմից, այդ դրան հետևեցեք։ Եվ այս պատգամը վերաբերվում է նաև մեզ։ Եվ Սուրբ Եկեղեցին փոխանցել է իր խոսքը, փոխանցել է թե գրավոր, թե բանավոր խոսքը, փոխանցել է նաև այդ խոսքը հասկանալու վարդապետությունը, փոխանցել է մեզ նաև այդ խոսքի մեկնությունը և փոխանցել է մեզ ամենասուրբ հավատը, որի վրա մենք կարող ենք կառուցել մեր հավատի ուրեմն կյանքը։ Այնպես որ նորից կրկնվեմ, այդ հարստությունները ունենալով այստեղ այնտեղ վարդապետական հովերից չտարվենք և ուրեմն չշեղվենք ճանապարից։ Ահա ով էր Բարսեղ կեսարացին, այս 12 սյուներից մեկը, ինչով էր նա ուրեմն հայտնի եկեղեցում և այն ժամանակ և հիմա։ Բարսեղ կեսարացին ուրեմն այն մարդներ, դուք գիտեք, եկեղեցին երբեք մարդուն տիտղոս չի տալիս, մանավանդ սուրբ չի անվանում, մինչև մարդու մեռնելը։ Շատ հազվագյուտ այդպիսի բաներ, 1-2 հատ կարող լինեն աշխարում։ Բարսեղ կեսարացին այն մարդկանցից մեկն էր, որի կենդանության օրոք ամբողջ Քրիստոսի ամբողջ եկեղեցին նրան մեծ էր անվանում, ասում էին Բարսեղ մեծ, ռուսերեն Վասիլի Վիլիկի, ուրեմն Բարսեղ մեծ, որովհետև մեծ էր նա իր հավատով, մեծ էր իր գործերով, և երբ որ մահացավ, անմիջապես եկեղեցին սրբացրեց նրան, սրբերի դասը դասեց, բացի սրբերի դասը դասելուց եկեղեցին նաև դրեց նրան 12 վարդապետների ցանկում, որոնք հիմնեցին մեր եկեղեցու, ուրեմն առաքելական եկեղեցու վարդապետությունը։ Ուրեմն, ինչպիսի մարդ էր Բարսեղ կեսարացին։ Բարսեղ կեսարացին այն մարդկանցից էր, իր այսպես եկեղեցու մեջ, այսպես ասում են, կապադովկյան հայրեր, մեկը Բարսեղ կեսարացին, մեկը իր եղբայրը Գրիգորն Յուսացին, մեկն էլ իր մանկության ընկեր Գրիգոր Աստվածաբան, այս երեքով կոչում են ուրեմն կապադովկյան հայրեր, որոնց ղեկավարը Բարսեղ կեսարացին էր, որոնք գտան այնպիսի ձևակերպումներ, որ եկեղեցին ալեկոծվում էր և չէր կարողանում գտնել որդի Աստծո հետ կապված անձերի, այսպես անձերի և Սուրբ Երրորդության և Սուրբ Հոգու հետ կապված սրանք, այդ ձևակերպումները գտան և երկրորդ Կոստանդնապոսի երկրորդ ժողովում իրանց ձևակերպումները մտան Նիկեո հանգանակի Կոստանդնապոսի այս բանում, այսպես ասած խմբագրության մեջ, որ մինչև այսօր մենք կարդում ենք հավատամքը, երբ որ կարդում ենք, այս Բարսեղ կեսարացու Գրիգոր Աստվածաբանի, Գրիգոր Յուսացու այս ձևակերպումներն են, որ Կոստանդնապոլսի երկրորդ տիեզերական ժողովում, ուրեմն ձևակերպումները մտան հավատի հանգանակի մեջ։ Տեսեք, սրանք դավանաբանական հիմքեր են դրել եկեղեցում։ Այս Բարսեղ կեսարացին այն մարդներ, որը վանականությունը հաստատեց եկեղեցու մեջ։ Ինչ էր կատարվել եկեղեցում։ Կոստանդիանոս մեծ կայսրը, երբ որ ազատ թողեց քրիստոնեությանը, հետո ընդունեց որպես պետական կրոն, որպես կայսրության պետական կրոն, ինքն էլ շատ սիրում էր քրիստոնեությանը և ուզում է և քրիստոնյաներին բան էր անում, այսպես խրախուսում էր, շատ մարդիկ, որոնք այսպես փողից ելնելով, կայսրին մոտ լինելու բաներից ելնելով, կարիերայից ելնելով և այլն, դե կայսրն է էլի սիրում է քրիստոնեությունը, սկսեցին իրենց քրիստոնյա ձևանալ, քրիստոնեական ուրեմն այսպես պաշտոններ զբաղացնել և այլն, և եկեղեցում մտավ էս վատ սովորությունները, փողով ձեռնադրություններ էին անում, լավ այսպես հայտնի հարուստ քաղաքներում պայքարում էին ոյրենք, եպիսկոպոս դառնան, որ շատ փող աշխատան և այլն, այսպեսի վատ հեթանոսական բարքեր մտավ եկեղեցում է, և պարս հավատացյալները, որոնք ուզում էին Քրիստոսին հետևել, տեսնելով այս բարքերը, թողեցին գնացին անապատները, փախան անապատները, և ասցին, մենք ոչ մեկի հետ գործ չունենք, չենք դատում ոչ մեկին, չենք քննադատում ոչ մեկին, մենք գնում ենք Աստծո
համարապրել։ Եվ եկեղեցին հակված էր այս մարդկանց կտրելու և շպրտելու եկեղեցուց, հակված էր աղանդավորներ համարելու, քանի որ չեն ենթարկվում, ուրեմն նվիրապետական կարգին։ Բարսեղ կեսարացին են մարդներ, որ ուստավ ոնց արեն, կանոնադրություն գրեց վանականների համար, և բոլոր վանականները ենթարկվեցին Բարսեղ կեսարացու ուրեմն կանոնադրությանը, և այս կանոնադրության հիմքի վրա էլ եկեղեցու ծոցը մտան այս վանական շարժումը։ Եվ ասեմ ավելին, դրանից մի քանի տարիներ հետո արդեն բոլոր պատրիարքները, բոլոր ուրեմն գլխավոր քաղաքների եպիսկոպոսները արդեն վանականներից էին ընտրվում։ Ահա այս մարդն էր Բարսեղ կեսարացին։ Սրա հեղինակությունը հսկայական էր, հսկայական։ Սա խոսում էր կայսրերի հետ, Հռոմի կայսրերի հետ, հանդիմանում էր սրանց և վախենում էին Բարսեին, որտև գիտեին ամբողջ կայսրությունը ճանաչում էր այս մեծ մարդուն, իրոք շատ մեծ մարդուն։ Ինքը նաև հայտնի էր մի բանով, որ գտնում էր այս ամբողջ տիեզերքում, գտնում էր լավագույն քրիստոնյաներին և սրանց ձեռնադրում էր քահանաներ, ձեռնադրում էր եպիսկոպոսներ և ամենամեծ սրբերը փախնում էին ձեռնադրությունից, չէին ուզում իրանց վրա խոնար էին, որովհետև մեծ սրբերը, չէին ուզում պաշտոններ, կոչումներ ստանալ և միշտ ոչ մի եպիսկոպոս չէր կարողանում սրանց ձեռնադրել, բացի Բարսեղից, որտև Բարսեղից փախնելը հնարավոր չէր, նրա հեղինակությունը այնքան մեծ էր, որ նա մեկին բռներ պիտի ձեռնադրել, ոնց որ կներեք այս խոսքերը, վայրան չկար փախնելու, ուրեմն տարբերակ չունեին։ Սրանցից մեկն է հենց Եփրեմ Ասորին, որ էլ է 12 սյուներից մեկն էր, որ Բարսեղը, այսպես ասած, բռնեց, ձեռնադրեց, և նույն իրա եղբայր Գրիգորն ուսացին, Գրիգոր Աստվածաբանը և շատ շատերը, որոնց Բարսեղ կեսարացին ձեռնադրելա, և սրանք լույսեր են եղել, ադամանդներ են եղել շողշողուն եկեղեցու կյանքի մեջ։ Ուրեմն տեսնում ենք, որ Բարսեղ կեսարացին մեծ մեկն էր։ Մի քիչ էլ խոսենք դպրոցական տարիներից և հետո կտեսնենք ինչպես եղավ, որ այսպիսի մեծ մարդը հայտնվեց եկեղեցու մեջ։ Այն ժամանակվա կրթությունը հեթանոսների ձեռքում էր գտնվում, այսպես կրթական կենտրոններ կային մի քանի քաղաքներում, ուրեմն և քրիստոնյաները, որոնք ուզում էին իրենց զավակները կրթություն ստանան, ստիպված պետք է ղրգեին այդ դպրոսները, հիմիկվա նման էլի, հիմա էլ մեր դպրոսները հեթանոսական ուրեմն իշխանությունների տակ են, ամբողջ աշխարհում, ոչ միայն մեզ մոտ, այսպես, և մարդիկ ղրգում էին իրենց զավակներին, և իսկ այդ ժամանակվա այդ դպրոցները, որ զավակները գնան, օրինակ Բարսեղ կեսարացին գնացել է Աթենք սովորելու, որտեղ Կեսարյան, Կապադովկյան, Հայաստանից մի քիչ հյուսիս, այսօրվա Թուրքիայի տարածքն է, որտեղ Աթենքը, հա, ուրեմն այսինքն ցած գնում էին հեռու իրանց ընտանիքներից հեռու, և այնտեղ այդ միջավայրը այդ դպրոցներում շատ վատն էր քրիստոնյաների համար։ Ես կարդացել եմ այդ դպրոցների մասին, օրինակ ինչ, այսպես ասած, թոքից կտրվածների բաներ էլի, խմբեր էին, հարբեցողություն, անառակություն, խաղեր, խաղամոլություն, չգիտեմ ինչ, և այս բաները ասպետություն էր համարվում և հպարտություն էր համարվում այդ միջավայրերում, ով ինչքան մի հատ այլանդակ այլասերված բանաներ, այնքան դառնում էր հայտնի այսպես բան էլի, իրանց այդ ուսանողական, դպրոցական այս միջավայրում, այդ հիմիկվա, որ կնոպկա են դնում դասատուի տակ, ես իմ ներկում եմ, այդ լրիվ են ժամանակ ամեն ինչ դրանից բետար բաներ արել են, ասմա դաստիրակներին այսպես բաներով, աձյալներով թրցնում էին ոտ, հետո փախնում էին և այդ վերևից ընգնում էր գետին, ճաղթվում էր, կոտրվում էր վերջը, բայց բան չէին կարում ասեմ, որտև իրանց եկամուտը այդ երեխեքից էր գալիս, հանկարծ դպրոցից, որ հեռանար, եկամուտի բանը այսպես պակասում էր, հետո կրվում էին դպրոցներ իրար մեջ, օրինակ Աթենքում ենթադրենք 7-8 դպրոց ա եղել, սրանք կրվել են իրար, օրեր կային, դուս էին գալի, կրվում էին, թե որ դպրոցում կհաղթի, այսինքն այսպեսի մի հատ վիճակ էր, և քրիստոնյաների երեխաները շատ ճիշտ էին պահում իրանց, սրանց այսպես ուզում էին այս ներքաշեին, և ճնշող մեծ ամասնությունը ներ չէր քաշվում այս բաների մեջ, և արդեն գիտեին, որ քրիստոնյաների երեխաներն են, քրիստոնյաներին սրանց մի տեսակ հանգիստ էին թողում, փորձում էին իհարկե, Սատանան քնած չի, ի տարբերություն մեզ, Սատանան քնած չի, ինքը միշտ բզբզում է, օրինակ Գրիգոր Սքանչելագործ հայրապետը, երբ որ սովորում էր, դե բոլորը գնում էին անառակների մոտ, բան սա չէր գնում, գնում են մի հատ անառակ կնոջ են բռնում, ասում են արի բան արա, փողը տուզի Գրիգոր, ես Գրիգորից, ես Գրիգոր Սքանչելագործ հայրապետի մասնախոսքը,
Եվ ասում են հեսա գա Գրիգորը կռվի, ասի ես քո մոտ չեմ եղել, բանս կռիվ կգնա, մենք էլ կուրախանանք, էլի ձեր կառնենք, կծաղրենք, բան։ Երբ որ գալիս է այս կինը, Գրիգորին ասում է դու 3 օր առաջ իմ մոտ ես եղել, փողը չես տվել, փողը ստուր, ասում է այսքան ա քո փողը, ասում է այսքան։ Ծառային ասում է գնա այդ փողը բեր, դու ես կնգան։ Բոլորը աչքերը այսպես չռվում ա, բերանները բաց ամնում, որտեղ բոլորը գիտեին, որ այս մարդը չի գնացել անառակության, բայց այդ կնոջ փողը տալիս ա։ Մի խոսքով այսպես լավ բարի վկայություն ունեին։ Այսքան երկար ինչի պատմեցի։ Որ ասեմ, Բարսեղ Կեսարացին, երբ որ գնում է այս դպրոցներից մեկը, Աթենքի դպրոցը, կենտրոնական դպրոցներից մեկը, այսինքն կենտրոնական այլանդակությունների գագաթնակետը, որտեղ սովորել է նաև Հուլիանոս ուրացող կայսրը, մի դասարանում են սովորել Բարսեղ Կեսարացու հետ։ Ուրեմն այդ դպրոցի աշակերտները ասում են այնպիսի պատկառելի տեսք ուներ այս երիտասարդը, նույնիսկ չեն էլ փորձել ներքաշեն այս բաների մեջ, ասում են մի տեսակ վախենում էին իրանից, ոչ թե վախենում էին որպես վախ, այլ այսպես պատկառանք էին զգում, երկյուղ էին զգում և չէին մոտենում։ Սա վկայվել է այդ դպրոցի ժամանակ, հետո սովորել է ամենալավագույն աշակերտն ա եղել այդ դպրոցի, լավագույն։ Եվ ասում է, երբ որ ինքը ավարտել էր, ինքնու Գրիգոր Աստվածաբանը, որ նույն դասարանցի են եղել և հենց այդտեղ են ընկերացել, լավագույն աշակերտներն են եղել, դուրս են եկել, որ վերադառնան իրենց տները, ասում է, ամբողջ Աթենքը եկել էր, ծունկի էր եկել և խնդրում էր մնան։ Մնացեք, մեր երեխեքին դաստիարակեք եւ այլն, սակայն Բարսեղ Կեսարացին ասում է, մեր կոչումը ուրիշ է, մենք երկնային Աստծուն պիտի ծառայենք, ոչ թե այս երկրի վրայի բաներին։ Եվ այսպես լացելով, այսպես իրենց ճանապարհում են իրենց հայրենիքը, Կապադովկիա։ Եվ նաև մեկ դրվակ պատմեմ Բարսեղ Կեսարացու կյանքից, ինքը երբ որ գնում է այցելության վանականներին, այսպես շրջում է բան և վերադառնում է մի հատ քաղաք ա մտնում, կարծեմ, եթե չեմ սխալվում, Ալեքսանդրիա քաղաքն ա լինում Եգիպտոսի, դայական չի, կարող եմ սխալվում եմ, կարելի ա ստուգել։ Այդ քաղաքի դարպասների մոտ տեսնում ա կանգնած մի փիլիսոփաների խումբ, որոնք զրուցում են իրար հետ, մոտենում և սկսում ա լսել, ինչ են զրուցում, և այնպես ա ստացվում, որ մտնում ա այս զրույցի մեջ, սկսում ա զրուցել այս մարդկանց հետ։ Սրանց այս փիլիսոփաներից մեկը, որը այդ խմբի ղեկավարն էր, արդեն ծեր լինելով կուրացել էր և չէր տեսնում, ով ա խոսում, ասում ա, ժողովուրդ, էսի կամ Ապոլոնն ա իջել երկնքից, Ապոլոն Աստված ա այսինքն, կամ էլ Բարսեղը, ուրիշ մեկը չի կարա այս երկրի վրա այսպիսի գիտությամբ զրուցել, այսինքն այսպիսի մեծ մարդ էր Բարսեղ Կեսարացին, բայց այս ամեն ինչը մի կողմ դնելով որոշեց ծառայել Աստծուն, որոշեց ծառայել Աստծո եկեղեցուն և լավագույն ձևով ծառայեց։ Բայց որպեսզի հասկանանք Բարսեղ Կեսարացու այս գաղտնիքը, պետք է մենք նայենք ինչ ընտանիքից էր գալիս Բարսեղ Կեսարացին, Սուրբ Բարսեղ Մեծը։ Հոր մայրը, այսինքն իրա տատիկը, ուրեմն Մակրինա անունով մի աղջիկ էր, որի ծնողներին սպանել էին, ունեցվածքը վերցրել էին քրիստոնյա լինելու պատճառով, այսինքն այդ հալածանքների ժամանակ այս մարդկանց, և ինքը որբ էր մնացել, և այս աղջկա մամայի անունն էլ Էմիլիա էր, որը նորից եկեղեցին դասել էր սրբերի շարքը, այսինքն Բարսեղ Կեսարացու տատիկի մաման եկեղեցու սրբերից է։ Սրա մայրը, որ մի գեղեցկուի աղջիկ ա լինում և որբ, շատ լուրջ վտանգների առջև ա կանգնած լինում և շատ են ուզում ամուսնանան հետը, քանի որ ոչ միայն գեղեցկուի էր, այլև շատ պարկեշտ կյանք էր ապրում, քրիստոնյա կյանք էր ապրում և ցանկալի մի աղջիկ էր ամուսնության համար և այն ժամանակ մոդա էր աղջիկ փախցնելը։ Եվ ինքը տեսնում ա, որ պաշտպան չունի, բան չունի, այսպես աղոտ քանում, տերը ասում ա, կամուսնանաս էս ինչ մարդու հետ, այդ ինչ մարդը Բարսեղ Կեսարացու պապիկն էր, այսինքն ամուսնանում այս մարդու հետ, այս մարդն էլ նույն այդ ուրիշ արդեն ընտանիքից, այդ Կեսարիայի, բայց նույն հալածանքները կրած, իրանք արիստոկրատիայի ներկայացուցիչն են լինում, բայց դարձի եկած և ամբողջ ունեցվածքը իրանց վերցրած, հետո Գրիգոր Նյուսացին պատմում է իրանց ընտանիքի մասին, ասում է, այսպես ասած, մի կոպեկ չունեինք, բայց երբ որ ես հիշում եմ, մենք երեխայինք, արդեն այնքան էր մեր ունեցվածքը շատացել, այդ հողերը, բաները այնքան էր մեծացել, ասում նույնիսկ մենք զարմանում ենք, թե ոնց ա եղել, չգիտեինք ոնց ա եղել, որ այդքան շատացել ա, որտեղ իրանց ամբողջ ունեցվածքը բաժանել են, պետությունը բաժանել ա ուրիշ մարդկանց միջև, Աստված օրհնել ա նույնիսկ իրանց անհասկանալի ձևով,
Ահա այսպիսով պապիկն ու տատիկը ամուսնանում են եւ ուրեմն ծնվում է Բարսեղ Կեսարացու, ուրեմն մայրիկը։ Եվ հետաքրքիր է, որ այս մայրիկը, Բարսեղ Կեսարացու մայրիկը ունենում է 4 տղա, 5 աղջիկ. 4 տղա, 5 աղջիկ. Այս 4-ն էլ եկեղեցու սրբեր են. Մեկը Գրիգոր Նյուսացին է, մեկը Բարսեղ Կեսարացին է, եւ երկուսի մասն էլ հեսա կխոսենք։ Ուրեմն 4 տղան, 4-ն էլ եկեղեցու սուրբ են դառնում, եւ 5 աղջիկներինից մեկը եկեղեցու սուրբ է։ Մնացած 4-ի մասին ես չգիտեմ, միգուցե ամուսնացել են, այսպես բան են այլ, բայց այսինքն 9 երեխայից 5-ը եկեղեցու սուրբ են դառնում։ Տեսեք ինչպեսի հետաքրքիր ընտանիքից է սերում Սուրբ Բարսեղ Կեսարացին։ Ուրեմն առաջին երեխան աղջիկ էր, որի անունը դնում են տատիկի անունով, Մակրինա, այսինքն Մակրինա երկրորդը։ Սա Բարսեղ Կեսարացու մեծ քույրն էր եւ առաջին երեխան էր ընտանիքի։ Սա նույնպես գեղեցկուհի էր, երևի տատիկին էր քաշել։ Նույնպես գեղեցկուհի էր եւ մի փեսացու էր, փեսացու է գալիս, որպեսի ամուսնանա, սա իր 12 տարեկան հասակն է լինում, այն ժամանակ այդ տարիքում էին ամուսնանում։ Եվ այս փեսացուն, այսպես արդեն պայմանավորվում են, որ պետք է ամուսնանա, բան, մեկ էլ հանկարծ մահանում է անսպասելի այս երիտասարդը, եւ այս աղջիկը նշան է ընդունում Աստծուց, որ ինքը պետք է չամուսնանա եւ իր կյանքը նվիրի Աստծուն։ Եվ այս Մակրինան, իր մեծ քույրիկը, մնում է տանը, օգնում է իր մամային, ասում է աղախիններից ավելի շատ էր աշխատում, հիշեք, որ արիստոկրատ էին, մեծ հարստություն ունեին, հա, բայց ինքը ասում աղախիններից ավելի շատ էր աշխատում, մամային օգնում էր, փոքր երեխաների խնամքներ տանում եւ այլն, եւ նրանց կրթությամբ էր զբաղվում, այսպես մամայություն արել էլի մնացած երեխաներին իր մամայի հետ։ Եվ Բարսեղ Կեսարացին, երբ որ վերադառնում է Աթենքից, ասում է այսպես, քանի որ ինքը լավագույն աշակերտն էր, մի քիչ ասում է իր մեջ բան էր առաջացել, այսպես ինքնահավանություն էր առաջացել, եւ այսպես մի քիչ հպարտություն էր առաջացել, դե որ լավագույն այսպես լուսավոր ուղեղով բան մարդ ա եղել, եւ այս քույրը Բարսեղին կանչում է եւ բացատրում է, որ նա ճշմարիտ իմաստությունը, որ նա ճշմարիտ իմաստասիրությունը, եւ շատ կարճ ժամանակում Բարսեղին դնում է ճիշտ ուղու վրա։ Ուրեմն այս իր մեծ քույրիկը, Մակրինա։ Ուրեմն եվ այս ազդեցությունը, այս Մակրինայի շատ մեծ էր իրանց ընտանիքում։ Նրա մյուս եղբայրը, Բարսեղ Կեսարացու մյուս եղբայրը, Նավկրատոս, ուրեմն եղբայրը, որը 22 տարեկան էր եւ մեծ ճառասացի ռիտեր, մեծ ճառասացի, այսպես համբավուն էր, հա՞, ռետոր, այո, ճառասաց։ Այս ռետորական 22 տարեկանում ռետոր լինելը եզակի բան էր, տենց բան չկար, էլի, մինչև սովորում էին 30-40 տարեկան բան։ Ինքը ասում այդ ամֆիթատրոններում, որ խոսում էր, բոլորը ծափահարում էին, գոռում էին բան, ասենց մեծ բան ուներ, ճարտար լեզու ուներ։ Սա մի օր թողում է այս ամեն բանը, իր ծառային վերցնում է եւ գնում է անտառ, այսպես խիտ անտառ է լինում, գնում է այդտեղ, որպեսզի ապրի, բայց Աստծուց բան ստանում, որ սկսում է որսով զբաղվել, քանի որ նաև լավ որսորդ էր, եւ այս որսը որսորդությամբ է զբաղվում, որպեսզի այդտեղ եղող ահագին ճգնավորներ են լինում, սրանց սնունդը հոգա, այսինքն ինքը անդադար այսպես որս է անում, ձուկ աբռնում եւ այլն, եւ տանում է այս ճգնավորներին կերակրելու, իրանց սնունդի հարսնալուծում ոնց որ։ Եվ մի օր իրան էլ, իր ծառային էլ մահացած են գտնում ճգնորսության ժամանակ, անհայտ պայմաններում, չեն հասկանում ինչ աղել, խեղդվել են, թե ինչ-որ մեկը սպանել է, բան, մի խոսքով, այս ուրեմն Բարսեղ Կեսարացու եղբայրը, եղբայրներից մեկը, Նավկրատոսը, դասվում է սրբերի կյանքը, սրբերի դասը, եւ քանի որ սուրբ կյանք ուներ եւ լավ վկայություն ուներ եւ Քրիստոսի համար կասկածում են, որ զոհվել է, մի խոսքով, սրբերի դասն է, ահա մեկ եղբայրը, որը սրբերի դասն է, ուրեմն
ստացվում եկեղեցու կողմից։ Մյուս եղբայրը, որը Պետրոս էր անունը, սա ամենափոքր զավակն էր ընտանիքի, այս Պետրոսը, ուրեմն, ձեռնադրվում է Սեբաստիայի եպիսկոպոս։ Երբ որ այս Պետրոսը ծնվում է, նրանց հայրը մահանում է հենց այդ ժամանակ, և Պաստոր Մակրինան արդեն դառնում է նաև այս ընտանիքի համայրը, որտեղ բոլորին այսպես դաստիարակում և մեծացնում է, և այս Պետրոսը ձեռքի մեջ շնորհք է ունենում։ Ասում է, ինչի ձեռ էր տալիս, կարողանում էր սարքել, ամեն ինչ այսպես լավ արեստավոր մարդ է լինում, ինչպես նաև բնականաբար քրիստոնեական լուրջ դաստիարակություն ստացած Մակրինայի ձեռքի տակ։ Եվ Սեբաստիայի եպիսկոպոս է ձեռնադրվում և մասնակցում է նույնպես այս երկրորդ տիեզերական ժողովին, այս տիեզերական ժողովի մասնակից հայրապետներից է այս Պետրոսը, Բարսեղ կեսարացու փոքր եղբայրը, որը նույնպես եկեղեցին դասմա սրբերի ուրեմն կարգում ունի։ Տեսեք, Բարսեղը ինքը, այս Նավկրատոսը, Պետրոսը և Գրիգոր Մյուսացին, որը Բարսեղի եղբայրն էր, այս չորսը եկեղեցու ուրեմն սրբերից են համարվում։ Բարսեղն ու Գրիգոր Մյուսացին էլ 12 վարդապետներն են, 12 վարդապետներից երկուսն են։ Եվ Բարսեղ կեսարացու ընկերը, Գրիգոր Աստվածաբանը, որը երրորդ ուրեմն 12-ից այս 3 վարդապետներն են սրանք, վարդապետական սյուներն են, ոչ թե վարդապետները։ Եվ Գրիգոր Մյուսացին այս Կոստանդնապոլսի ժողովից հետո լսում է, որ իր քույրը ուրեմն հիվանդ է և գալիս է, որպեսզի այս հիվանդությանը տեսնի, և ասում է, արդեն մահամեր ձեր անկողնում պարկած էր, և ասում է, մտա, որպեսզի մխիթարեմ իրան բան, բայց այնպես է խոսակցությունը ստացվում, որ սկսում է բողոքել Գրիգոր Մյուսացին, ասում է, ահա, նեղություններ կան, ինչ ճնշում են, ճիշտ ասում էլի, բոլոր սրբերին, բոլոր ժամանակներում ճնշել են, այո, և ասում է, այսպես, քույրը ասում է, լսի, եղբայրս, դու համարվում ես հավատի ամենամեծ ուրեմն մարդկանցից մեկը, եկեղեցին քեզ ուղարկում է այս կաման երկիրը, որպեսզի դու փորձես տեսնես այդտեղի հավատացյալները ճիշտ հավատի մեջ են, թե չէ, դու ցենց մեծ բան ունես, օրինակ Գրիգոր Մյուսացին ուղարկում են Գյուրեղ Երուսաղեմցու հավատը ստուգելու, Գյուրեղ Երուսաղեմցին, որը նույնպես այս 12 վարդապետների մեջ է մտնում, Գրիգոր Մյուսացին գնում ազրուսում է Գյուրեղ Երուսաղեմցու հետ և գալիս է հայտարարում է, որ մարդը ուղափառ հավատի տեր է, որտեղ շատ խոսակցություններ կան, որ Գյուրեղ Երուսաղեմցին աղանդավորական մտքեր ունի։ Երբ որ Մյուսացին զրուցում է հետը, գալիս է և հայտարարում է, որ բանա, եկեղեցուն հայտարարում է նամակներ ագրում, բոլորը Մյուսացու ասածը որպես, այսպես ասած, հալածյուղ, որպես ճշմարտություն ընդունում են, որովհետև այդպեսին էր ինքը, կարողանում էր քննել մարդկանց հավատը, և Գյուրեղ Երուսաղեմցին մնում է իր ամբյոնին, մնում է իր պաշտոնին, մնում է իր ուրեմն Երուսաղեմի պատրիարքությանը, և Գյուրեղ Երուսաղեմցին էր, որ այդ խաչի նշանը, որ երևում է, գրանցում է այս բանը, երևման խաչի տոնը, կենց Գյուրեղ Երուսաղեմցու, այսպես ասած, բանն է, ժառանգությունն է թողած եկեղեցուն, և այսպես շատ շատերին, և ինքը այսպես խոսում ասում է, նայի, քո գրքերը կարդում են բան, խոսում է, և ասում է, այնպես ստացվեց, կարծես ինքը ինձ մխիթարեց, այս Մակրինան, էլի, իր հիվանդ հալո, փոխանակ ես իրան մխիթարեի, և մահանում է սրա քույրը, մահանում է, և երբ որ ուզում են բան անել, մարմինը պատրաստել թաղման, Գրիգոր Մյուսացին ասում է, կրծքի վրա ինչ-որ շրամ տեսա, և այդպես իրա ծառային հարցրեցի, աղախնին ասեցի, ինչ շրամ է, ասեց ինքը երիտասարդ ժամանակ ուռուցք ուներ, և պետք է գնային բժշկի, որպիսի այդ ուռուցքը կտրվեր, բայց չի ուզում գնա բժշկի, ոչ թե դեմա բժիշկներին, ուղղակի, քանի որ ինքը այն ժամանակվա բժիշկները մենակ տղամարդիկ էին, այն ժամանակ կին բժիշկ չկար, ասում է, ամաչում է իր մարմինը բացի և ցույց, քանի որ ուխտ էր արել Աստծու հետ, այդպես ասում է, ավել լավ մեռնեմ, ավել լավ տառապ եմ ես հիվանդության մեջ, քանց թե մերկանամ և տղամարդը ինձ զննի, բան, և մայրը իշկան է ստիպում, ասում է, չէ, գնում է իրանց այդ ընտանեկան փոքրիկ եկեղեցի լինում, այդտեղ ծունկի եկած ամբողջ գիշեր լաց է լինում, և այդ արցունքները թափվում են այդ հողի վրա, և այդ հողը այսպես կավ է դառնում այդ խոնավությունից, վերցնում դնում է կրծքի վրա, հետո մամային, իրա մամային ասում է, արի խաչակնքի, կարծեմ խաչափայտի մասունք են ունենում իրանց ընտանիքում,
Քրիստոսի խաչապայտի եւ այսպես խաչակնքում ա մյուս օրը ասում ա շրամ ա լինում որ շի բան չի լինում այդտեղ այսպես Աստված բժշկում ա հրաշքով այս հրաշքն են պատմում հետո մի հատ թաղման ժամանակ լիքը մարդ գալի եւ սկսում ա այս կնոջ հրաշքներից պատմել այս մակրինայի հրաշքներից պատմել թե ինչ-ինչ մեծ հրաշքներ ա կատարել իշքան մարդու ա բժշկել եւ այլն մի դեպք պատմեմ ուրեմն մի զինվորական ա պատմում որ իրա կնոջ եւ երեխայի հետ գալիս են այս վանք, հա, քույրը իմիջալյոց վանական ա դարած լինում, այսպես վանականների ղեկավար ա դարած լինում, հա, եվ այդ գալիս են այդ միապետուհի, այո, գալիս են այդ միանձնուհի, գալիս են այդ վանքը, ուրեմը որպիսի այցելություն անեն, եվ ես երեխան աշկերի լուրջ խնդիր ա ունենում, ասում ես եղջրա թաղանթը մեծացել էր, ծրվել էր, ես ինչ վերջը, ինչ բժիշկների տարած են ելնում, փրկություն չկա, եւ ես Մակրինան այս երեխային փոքր աղջկան վերցնում ա նստացնում ա գիրկը սկսում ա սիրել, համբուրել բանման, հետո ծնողներին ասում ա ես հատուկ մազում դեղ ունեմ, կբերեմ ձեզ, այս երեխուն բան կանեք, ինչ որ գալիս են այդ ճանապարհորդում են ինչ որ մեծ հայտնի բժշկի մոտ, այդ ճանապարհին մտնում են վանք, էլի, եւ այս զինվորականը ասում ա այսպես խոսացինք, բան զրուցեցինք, հետո դուրս եկանք, ասում ա մեր ճանապարհը շարունակեցինք, մեկ ասում ա կեսի, ճանապարհի կեսից ասինք այ մարդ, մազ պտի տար մեզ, ինչ որ քսուկ պտի տար Մոռացանք չվերցրինք մեր երեխու աչքի համար բան, մեկ էլ ասում ա մայրը նայում ա երեխային համ վախեցած, համ ուրախացած, ասում ա էդ իմ աշ չէր, քսուկ չէր, էս իր աղոթներն էր, նայի երեխայի աչքերին, նայում են տեսնեն լրիվ ուրեմն բժշկված մաքուր աչքեր, ջինջ աչքեր, այսինքն մակրինայի աղոթներով էդ որ համբուրում էր բաներ անում, այսպես աղոթում էր եւ այս երեխան բժշկում ա, այսպիսի մեծ ուրեմն սրբերի ընտան, այսինքն տատիկը, պապիկը, իրա ծնողները, իրա քույրերը, եղբայրները, այսինքն այսպիսի մի հատ մեծ սուրբ ընտանիքում ա մեծացել մեր եկեղեցու հայրերից մեկը, Բարսեղ կեսարացին, որի ուրեմն հաղորդության մասին քարոզը կարդում են ամեն ավակ հինգշաբթի հաղորդությունից առաջ, ավակ հինգշաբթի եթե գնանք եկեղեցի, հաղորդությունից առաջ կարդում են Բարսեղ կեսարացու քարոզը սուրբ հաղորդության մասին, այսինքն տեսնում ենք, որ մեծագույն վարդապետներից, մեծագույն սրբերից ա եղել։ Այս 12 վարդապետներից մի քանիսին ձեռնադրել ա մեկ ուրիշ սուրբ, որը ի ուրախություն մեզ կամ ի ամոթ մեզ, չգիտեմ, այն ժամանակ ուրախություն, հիմա ամոթ, հայ ա եղել ազգությամբ, Սուրբ մտքիցս թռավ, Մելիտոս, Սուրբ Մելիտոսը, սա շատ մեծ մարդ ա եղել, երբ որ երկրորդ տիեզերական ժողովը սկսվում ա, Թեոդոս մեծ կայսրը ամբողջ համայնքի առաջ գալիս ա ծունկի ա գալիս այս Մելիտոսի առջև, ձեռքերն ա համբուրում, և ասում ա, որ ես ինչ մեծ հայր ա եկել այցելության մեզ, և այս մարդը ձեռնադրած ա լինում Հովանես Ոսկեբերան հայրապետին, այս Մելիտոսը, մեր հայ սուրբը, ձեռնադրած ա լինում այս երեք կապադովկյացիներից Բարսեղ կեսարացուն հաստատ, կարծեմ Գրիգոր Աստվածաբանն էր, և լիքը այսպեսի մարդիկ, սրանցից Եփրեմ Ասորիի 12 վարդապետներից Եփրեմ Ասորիի ուսուցիչը լինում ա Հակոբ Մծբնա հայրապետը, Գրիգոր Լուսավորչի ազգականը, Հակոբ Մծբնա հայրապետն էլ Եփրեմ Ասորունա աշակերտում, և սա ևս այդ 12 վարդապետական սյուներից մեկն ա, և Եփրեմ Ասորուն ձեռնադրում ա նորից Բարսեղ կեսարացին, սա էլ շատ հետաքրքիր պատմություն ա, մի օր կպատմենք, հիմա ժամանակ չկա, թե ինչպես ա էլի այսպես ասած բռնցնում և Եփրեմ Ասորուն ձեռնադրում, տարբերակ չկար փախնելու Բարսեղի ձեռքից, և ահա տեսնում ենք, որ եկեղեցին շատ հետաքրքիր այսպես զտել ա իր սրբերին, մեծ սրբեր են եղել, Մելիտոսի նման սրբեր, Մելիտոսը շատ ծեր ա լինում, այդտեղ հենց այդ երկրորդ ժողովի ժամանակ մահանում ա, այդ ժողովի ընթացքում, երկրորդ տիեզերական ժողովի ընթացքում, տեսնում ենք Հակոբ Մծբնա հայրապետը, տեսնում ենք շատ մեծ մարդիկ, բայց եկեղեցին այս բոլորին մեծարելով սրբերի և այսպես աստվածաբանների, վարդապետների կարգը դասելուց առանձին 12 հոգու ընտրել ա, 12 հոգու, որոնք վարդապետական և դավանաբանական հիմքերն են դրել եկեղեցուն, մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ
պարտավորենք գոնե այս մարդկանց ուսմունքը իմանալ։ Մենք պետք է կարդանք Սուրբ Ոսկեբերանին, մենք պետք է կարդանք Սուրբ Եփրեմ Ասորուն, մենք պետք է կարդանք Սուրբ Բարսեղ Կեսարացուն, եւ ինչպես կարդացինք Աստծո խոսքը, իրանց հավատին նայելով, իրանց վախճանին նայելով, մեր հավատի ուրեմն տունը կառուցենք իրանց հիմքերի վրա։ Փառք ենք տալիս Աստծուն, որ այսպիսի մեծ հայրեր ենք ունեցել, փառք ենք տալիս Աստծուն, որ Տեր Աստված այսպիսի մեծ ժառանգություն ա փոխանցել մեզ համար, նաև մեզ հայերիս համար։ Փառք ենք տալիս Տեր Աստծուն, որ մեր հայերի մեջ էլ շատ մեծ սրբեր են եղել, Գրիգոր Լուսավորիչը, որը հատուկ չգնաց Նիկեո ժողովին, որտեղ գիտեր իրան մեծարելու են, փառաբանելու են այդ փառասիրության վախից, բանի, որ հպարտության վախից չգնաց եւ իր որդուն ուղարկեց։ Այսպիսի մեծ սրբեր են եղել եւ խոնար սրբեր են եղել մեր հայրերը։ Մենք էլ սովորենք իրանցից եւ իրանք այս վարդապետները սովորեցրել են մենակ մի բան իրենց զավակներին եւ մեզ։ Իրենք սովորեցրել են սովորել Հիսուս Քրիստոսից։ Ահա մեր վարդապետները, ի տարբերություն այս նորաթուխ վարդապետների, սովորեցրել են սովորել Հիսուս Քրիստոսից։ Նայա վարդապետների ղեկավարը, նայա ուսուցիչների ուսուցիչը, նայա բժիշկների բժիշկը, տերերի տերը, թագավորների թագավորը։ Եվ ավարտելուց հետո ուզում եմ ասել, որ ես ու Նահերան կիրակի օրը գնացել էինք Արցախ, Ստեփանակերտ, եւ այնտեղ սկսեցինք սերտողություն Նիկյո հանգանակի մասին, հաստրեցինք այդ 3 օրը, հաստրեցինք ընդամենը անցնել մի փոքրիկ հատված Նիկյո հանգանակից, բայց շատ օրտնաբեր էր եւ օգուտ տվեց թե մեզ, թե իրանց։ Մեր եղբայրները եւ քույրերը Արցախի բարևում են բոլորիդ, իրենց ջերմ ողջույններն են ուղարկում ձեզ։ Այնտեղ եղբայրներից մեկը, երբ որ իմացավ, որ Նիկյո հանգանակի հայրապետները մեկի թևնա կտրած եղել, մեկի աչքնա հանած եղել, մեկի ականջնա կտրած եղել, հավատի համար չարչարված մարդիկ են եղել, այսինքն, եւ այդ արյոսականները ձեռք են առել, ասեն, հենց այս ինվալիդների հավաքածուն պետք է մեր հարցերելու ծի բան։ Ասես, այո, մարդ, ես փաստորեն մենք քրիստոնյա չենք, հա, Վարդան ջան, ասի, այո, մենք անունով ենք քրիստոնյա, իրանք իրոք Քրիստոսի համար հալածված եւ չարչարված մարդկանցից են։ Եվ այդ քույրերից մեկն էլ ասում էր, Վարդան եղբայր, աղոթք եմ անում, որ Աստված ցույց տա իմ ծառայությունը, ոնց պիտի ծառայեմ, ինչ պիտի ծառայեմ, ասի, քանի ամուսնացած աղջիկ էր, էլի, ասի, քանի երեխա ունես, կարծեմ ասես 4, ասեմ, բա 4 երեխա ունես, այս մեծ ծառայություն, ինչ պիտի ծառայես դու, ահա տեսեք Սուրբ Մակրինան, այս մեծ ծառայություն Բարսեղ Կեսարացի աճացրեց, կիներ էլի, Գրիգոր Նյուսացի աճացրեց, Գրիգոր Աստվածաբանը, որ Բարսեղի ընկերներ, բնականաբար իրաստուն շատ էր լինում։ Կարելի ասել Գրիգոր Աստվածաբան, Սուրբ Պետրոս, այն մյուս եղբայրը, իր մամային, մամա ասում է, երբ որ հայրը մահացել էր, չէ, այս եղբայրը, որ մահացել էր այդ ծկնորսության ժամանակ, ասում է, մեծ ողբեր անում բան, ասում է, Մակրինան մոտեցել եւ բան էր անում, ասում էր, մի արա, մենք հեթանոս չենք, մենք քրիստոնյա ենք, ինքը երկինք ա գնացել, ինչ ես ողբանում, եւ այսպես, այսինքն տեսնում ենք, այսպիսի կնոջ դերը շատ կարևոր է, սիրելի քույրեր։ Մի մտածեք անպայման ինչ որ բան պիտի անեք, բան։ Եթե դուք կարողանաք քրիստոնյա զավակներ մեծացնել, միգուցե ձեր երեխաներից մեկը կդառնա ապագա Բարսեղը կամ ապագա Ոսկեբերանը, ինչ գիտենք մենք։ Այդ մարդիկ հոտենց մարդ չէին պատրաստում, այդ մարդիկ քրիստոնյա էին պատրաստում։ Աստծո ծառա, հետո ուրեմն Տերը բարձրացրեց իրանց եւ դարձրեց այսպիսի մեծ մարդիկ։ Այնպես որ ձեր ձեռքերի մեջ, սիրելի քույրեր, նաև եղբայրներ, ովքեր ընտանիքներ ունեն, մեծ բաներ ադրած, շատ բաներ մի փնտրեք, ձեր ընտանիքի վրա կենտրոնացեք, տեսեք ձեր զավակները արդյոք քրիստոնյա են մեծանում, թե մեզ տեսնելով, մեր առաջնահերթությունները տեսնելով հեթանոս ենք մենք մեծացնում։ Սա է ամենակարևորը։ Ժամանակին քրիստոնյաները, ուրեմն առաջնահերթությունները եղել է երկնային արքայություն, եւ այս Բարսեղի մաման, երբ որ մահանում է, իր ամբողջ հարստությունը, որը մեծ հարստություն էր, բաժանում է իր երեխաների մեջ, եւ բոլորը նվիրում են եկեղեցուն։ Բարսեղ Կեսարացին ինքը հեկտարներով հողեր, կալվածներ ա նվիրել եկեղեցուն, ոչինչ չեն պահել իրանց, իրանք հավատացել են, որ իրանց թագավորությունը, իրանց հարստությունը երկնքում է։ Այսպիսի առաջնահերթություններով մեծացած մարդիկ են եղել եւ սրբեր են եղել եւ մեզ օրինակ են եղել։ Թող փառավորվի մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը, որ այսպիսի զավակներ ա ունեցել եւ դեռ ունի այս երկրի վրա։ Մենք կարող ենք այդ զավակները լինել։ Աղոթենք Սուրբ Հոգուն, թող մաքրի մեր սիրտը
մաքրի մեր միտքը, որպեսզի կարողանանք իրան ծառայել, եւ այս սրբերն էլ փառք Աստծո մեզ օրինակ են, որ կարողանանք իրանց օրինակով քայլել։ Փառք Օրը, որդուն եւ Սուրբ Հոգուն, ամեն։